զինվորականները ասում են անընդհատ հրաման են ստացել նահանջելու, ետ քաշվելու։ Համապատասխան մարմինները երբ են կոնկրետ զբաղվելու դրա քննությամբ, ակնկալում ենք հստակ պատասխան մեջբերման ավարտ։ Ինչպես նշեցի, սա ամբողջությամբ իրավապահների ուսումնասիրության հարց է, իհարկե, եթե ստեղծվեն նաև քննիչ հանձնաժողովներ, իրենք էլ կարող են ուսումնասիրել, եթե ստանան համապատասխան լծակները, լիազորությունները, մեխանիզմները, եւ ես հույս ունեմ, ես էլ անձնապես նաև պահանջում եմ, որ համապատասխան քննություններով կպարզվեն, թե ով ինչ մեղավորություն ունի։ Ինչպես մեր քաղաքացիները, ինչպես հենց հարց տվող քաղաքացին, ես էլ քաղաքացի եմ ու ես էլ նույն հարցերը ունեմ։ Հուսամ այդ հարցերին պատասխան կտրվի, բայց մյուս կողմից իմ հորդորն է, որ ամեն մի առասպելի չհավատանք, ամեն մի զրույցի չհավատան, քանի դեռ դրանք հիմնավորված չեն, եւ առավել եւս դրանք չընդհանրականացնենք, չբացարձականացնենք։ Այսինքն, եթե մի տեղ կամ 4 տեղ կամ 5 տեղ հրաման է տրվել նահանջի, դա չի նշանակում, որ բոլոր տեղերում հրաման է տրվել նահանջի։ Այսինքն, պետք է բոլոր հանգամանքները մանրամասնորեն ուսումնասիրել, հետո հավատալ զրույցներին կամ չհավատալ։ Սա է հորդորը։ Եվ վերջին քաղաքական հարցը վերաբերում է Արցախի ներքին քաղաքական կյանքին։ Մեդիահաբ լրատվականի լրագրողը գրում է. Ստեփանակերտում տեղի են ունենում բողոքի ակցիաներ նախագահի հրաժարականի պահանջով։ Եթե թեկուզ տեսականորեն դա տեղի ունենա, ինչպիսի իրավաքաղաքական խնդրի առջև կընկանգնի Արցախը։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց է։ Հավաքները արդեն որպես այդպիսին չկան, իհարկե որոշակի քաղաքական, ներքաղաքական լարվածություն կա, հասարակության մոտ տարբեր հարցերի շուրջ կուտակված դժգոհություն կա, երբեմն այդ դժգոհությունը ընդհանրապես կապ չունի Արցախի իշխանությունների հետ, ավելի շատ արտաքին գործոններով են պայմանավորված, իհարկե նաև ներսում էլ օբյեկտիվ պատճառներ կան, որոնք հիմք են տալիս դժգոհությունների։ Քաղաքական պահանջը եղել է պատերազմից հետո էլ որոշ քաղաքական ուժերի ու հանրային ուժերի կողմից, նախագահի կողմից դեկտեմբերի 16-ի եւ հունիսի 22-ի ուղերձներում հստակորեն նշվել է, որ այն պահին, երբ Արցախը պատրաստ լինի հաղթահարել ընտրությունների դժվարությունները, մարտահրավերները, ինքը պատրաստ է հրաժարական է տալու եւ դուրս է գալու քաղաքականությունից։ Սա նշանակում է, որ Արցախը պետք է աստիճանաբար պատրաստվի ընտրությունների, եւ մենք մյուս կողմից պետք է երաշխավորենք, որ սահմանադրական կարգի հանդեպ լուրջ ռիսկեր չպետք է լինեն, եւ նախքան հրաժարական տալը նախագահի եւ հրաժարականից հետո։ Այլ կերպ ասած, մենք հատկապես հրաժարականից հետո պետք է համոզված լինենք, որ ի վիճակի ենք լինելու նորմալ կազմակերպել ժողովրդավարական ընտրություններ այնպիսի պայմաններում, որ ժողովրդի կողմից ընտրվեն իր իշխանությունները, օրենսդիր եւ գործադիր իշխանությունները, այսինքն նախագահը եւ ազգային ժողովը։ Եթե այդ ռիսկերը էականորեն լինեն, բնականաբար ողջամիտ չէ, որ մենք մտնենք ընտրական գործընթացի մեջ, եւ սա բոլորս պետք է հասկանանք, որ մենք չպետք է կանգնենք կոտրած աշտակի առջև, որովհետեւ 30 տարի շարունակ լավ թե վատ կերտել ենք պետություն, ստեղծել ենք սահմանադրություն, օրենսդրություն եւ ունենք ինստիտուտներ, քիչ թե շատ կայացած, եւ մեզ համար գեր նպատակ է, որ մեր հայրենիքում մենք ունենանք մեր պետականությունը, որովհետեւ պետականությունն է մեր իրավունքների ու ազատությունների երաշխավորը։ Դրա համար մենք պետք է հնարավորինս ողջամիտ, հնարավորինս զգույշ լինենք այս պայմաններում, իհարկե նաեւ համապատասխան գործընթացներ, համապատասխան քննարկումներ ներսում եւ դրսում տանելով, որպեսի հնարավորինս մոտենան քաղաքական գործընթացների հանգուցալուծմանը, այսինքն վերջնականապես մենք փակենք այս էջը եւ գնանք ընտրությունների
ու արդեն ընտրությունների արդյունքում ձևավորված իշխանությունների միջոցով էլ շարունակենք Արցախի անվտանգության ապահովման ու զարգացման ճանապարհը։ Սա է։